մի վարձով տնից մյուսը։ Արդեն չորրորդ տեղափոխությունն է։ Թվում է, սա պարզապես տեղափոխություն է, բայց իրականում ամեն անգամ մի ամբողջ կյանք է հավաքվում արկղերի մեջ։ Ամեն անգամ, երբ սկսում եմ հավաքել իրերը, զգում եմ՝ ոչ միայն իրերն եմ դասավորում, այլ նաև հիշողությունները։ Ու ամենադժվարը ներսի զգացողությունն է։ Նորից սովորել պատուհանից երևացող տեսարանին, նորից հասկանալ, թե որտեղ ինչ է դրված, նորից փորձել տուն կոչել մի վայր, որը դեռ օտար է թվում։ Ամեն տեղափոխությունից հետո մի պահ թվում է՝ ուժերս սպառվել են։ Թվում է՝ էլ չեմ ուզում նորից նույն ճանապարհն անցնել։ Մաքրություն, դասավորում, հարմարում։ Երբեմն նույնիսկ մեղավորություն եմ զգում երեխաներիս առաջ, որ իրենց մանկությունն անցնում է տուփերի ու տեղափոխությունների մեջ։ Ու միաժամանակ փորձում եմ հավատացնել ինքս ինձ, որ տունը միայն պատերը չեն։ Տունը այն տեղն է, որտեղ մենք միասին ենք, ու քանի դեռ մենք միասին ենք, նույնիսկ ժամանակավոր պատերի մեջ էլ կարող ենք ջերմություն ստեղծել։